Ama bu sen arayışın. Ya da var bu sen yaşam. Hesabı atıp sen samara. Ben sıra. Ben huyla kısımda dükek. Buraya kalacağım. Buraya kalacağım. Ne yaptı be gerek hani? Bravo. Ողջույն սիրելի հյուրեր։ Մասիս քաղաքի այլընտրանքային կրթություն դրուժբա դպրոցը, ռուս-հայկական հարաբերությունների զարգացման կենտրոնը, Մասիս քաղաքի քաղաքապետ Դավիթ Համբարձումյանի հովանու ներքո եւ իհարկե եկեղեցու օժանդակությամբ այսօր կազմակերպել ենք փոքրիկ ցերեկույթ, երեկույթ, այսպես, որպիսի ցույց տանք Մասիս քաղաքի շնորհարիներին։ Ունենք հյուրեր, ուզում եմ անպայման ծափերով ողջունենք, որովհետև իրենց տոնին պարում եւ մեզ ուրախացնում են, երգում են հենց մեր բալիկները։ Ժլատ չլինեք ծափահարությունների մեջ, ծափահարեք, ողջունենք։ Ուզում եմ ասել, որ մեզ համար մեծ պատիվ եւ մեծ հյուրընկալությամբ հյուրընկալել ենք հյուրերի, ովքեր հետ այսու մեր դպրոցի հետ են, մեր կազմակերպության կողքին են։ Շնորհակալություն ձեզ, պարոն Բաբուխանյան, ձեր պատվիրակությանը, մեզ մոտ ներկա լինելու, մեր միջոցառմանը ներկա լինելու համար։ Այսօր բարելու են երեխաները, երգելու են երեխաները, այսինքն Մասիս քաղաքի շնորհալիները։ Ուրեմն մեկ անգամ եւս ծափահարեք Վերժինե Դանս ստուդիայի երեխաներին։ Եվ հիշենք, որ նրանք պարում են ազգագրական պարեր։ Դիմավորեք Վերժինե Դանս, Զոմա, Զոմա։ Ах, неспроста так унилась я и тебе.
места на далекой чужой стороной, на твоей моей судьбой. Той и той, что над тобой, видишь, что ты рядом и что Ներկայացեք, խնդրեմ։ Հայարփի Ալավերդյան, Ռուս-Հայկական Հարաբերությունների Զարգացման Կենտրոնի տնօրեն, Դրուժբա, այլընտրանքային կրթություն, որը Մասիս քաղաքում արդեն 2 տարի է գործում ենք։ Դպրոցի հիմնական նպատակը երեխաներին ռուսերեն, անգլերեն, հիմա արդեն նաև դասապատրաստում ուսուցանելն է։ Փորձում ենք երեխաների մեջ ռուսական կրթություն եւ մշակույթ դաստիարակել, որովհետեւ միայն այդ արդյունքում եղբայր պետության հետ համագործակցումը եւ երեխաների հետագա անելիքները ավելի պարզ կլինեն։ Ու հիմա այն որ ողջունվում է համայնքում մեր արած գործը, դպրոցի գործը, ու այսպես աշխատում ենք
նպատակը երեխաների կրթությունը ավելի բարելավելն է։ Այսօրվա միջոցառման խորհուրդը եւ ընդհանրապես այս միջոցառումը, որ այսօր կազմակերպել եք, ինչու որոշեցիք դա անել հենց կապված երեխաների պաշտպանության օրվա հետ։ Այո, ուրեմն, քանի որ արդեն 2 տարի անդադար երեխաների հետ շփում, երեխաները ինչ որ բաներ սովորել են ու այդ երեխաների հետ սովորած պիտի ցույց դրվեր միանշանակ, ու որոշեցինք քաղաքապետի Հովանու ներքո, պարոն Համբարձումյանի Հովանու ներքո կազմակերպել միջոցառում եւ ինչու եկեղեցու բակում, որովհետեւ օրհնությունը պիտի խնդրեինք հենց Տերհորից, Տեր Մարտիրոսից, խնդրեցինք, տվեցին տարածքը եւ մենք որոշեցինք մեր երեխաների ուսուցանածը ի ցույց դնել։ Ճիշտ է, այստեղ ունենք նաև հյուրեր, որ ովքեր մեզ հետ համագործակցում են, բայց կարողացանք մի փոքրիկ երեխաների միջոցով հենց իրենց տոնին մի փոքրիկ միջոցառում կազմակերպել։ Քաղաքում միջոցառումը շարունակվելու է, այսօր ամբողջ մասից խոշորացված համայնքը տոնում է երեխաների պաշտպանության օրը, ու նպատակը հենց դա էր, որ կարողանանք երեխաների միջոցով երեխաների օրը ավելի ուրախ դարձնել։